Եվ ուդույն հասում եք ուբրելում, մեմ ինդա գիտրատրում, եվ ունդել չույն սազեիմո կոնի զեպաս էստրեբիյան չույնի ուդուր տասեցի ստոմրեբի Սակարտոլոս կուլտորիս ձերսա դացուստը սպորտի սամինիսրոդան, ոծովուլ ստոմրեբի, կտողտ մի վեսալմոտ, չույնի մինսրապտիս Սարելեպի դեկ ամոչենիլի դազուգատում ուղացայեպի, Սաջարոս գոլիս խենձուղանելեպի, Հեղոնել Սազեինո գոնիզեպաս էսրեպա կամեմիդա ուղրմեսի մազուլովա գասեպությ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  Սամխարո ադմինիստրացիիս ծոլեպուլ գուբերնատորիս մուաբգիլ է բատոնի գիվի մայիսորածը, հոտ միուստանոտ ադունդիս, պես ամսահուրիս դա ադմինիստրացիիս մենդոնելի հալոտոնի նատո, այսկուրածը, Սղեպիս ռայոնի սասամարտլոս տաուժդոմարը բատոնի Վասիլի Չենիերձը, Սատանթիանեթիս Սամխարեո պոլիցի սուպրոսի բատոնի Սաշա Մայիսուրածը, Մունցիվլարդի Սարոմարգները բատոնի Սոսո Հրգեդարաշիլի, Կանգովովիս ապարապիս սուպրոսի բատոնի Նուկզարխոխոնայի Սամի ուրնո սապինանցու սամսախուրի սուպրոսի բատոնի վերքովուր բատաշիլի։ Ասել եմ սամով սենցրեսմը բատոնի անդրու կալանդածել, ոտ ուրեսամով։ Կապասեպիսվիս դա այմ լամազի սեխարուրս էրտար գազի ադելությիս, ու Ուզդատ խուտրետի, որմոցի, որմոզդատի, որմոզդա, տոտխմետի, ստաժիս կոնե տանոշրոմ լեպիցկի, խավս, դա սամցուխարոտ զոգի էրտի կարդացունիլի է։ Համիտոմ, չոյն մի ուղեր կարդացուատիլ է բա, ռոմ կարեցենեպի Սամսախուրովրուս պերոշի, խանձլիվի, նակոպիերի, ղաց մոսլի մուշովիստասույս դա սախվիսատմի կամուչենիլի էրդգուլեպիսատույս։ Ովելի ադամիանի միսի սախմիտ դապաստեպա, դա սախեմ ծիպո, մուլիցպլադետմա, Շիլի, շիլի, հալուտոնի կետելան չոչիա մի իրեմ սան։ Միսադա սասպորդո դացեղուլովիս գայերթիանևի, կադացեմս, գայերթիանևից ումաղլես ջիլդոս, գարդացոլովիս շեմդեք, կալվատոն նատելա սոլովաշուլս, սամսախուր Հաց մոսիլի մուշովույսու դա սախմիսատվի գամոչենիլի էրդգուլեպիսատվիս։ Հովելի ադամիանի միսի սախմիտ դապաստեպա, դա միսատմի բատեղից է միս, դա ուտուտեցի սիպարուլից նիշնատ կատացեմտ կայերտենեպիս Some show below, me too, to clear.